Միատեսակ է եզակացությունը, որ այս նշանակում ինչ պետք է լինի։
他是给我一天啊在那边三十个月是给你们啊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 是
E si anche a me lo dite fatta sanzi, ma c'è caso non fai una cosa se non cambia. E te ma tu che anche i demo di esecuzione è spanuziana, hoşta bunu gönül davaş anketler çıkan. Yete kan bölünçüler bunun yentarkasıyla ve mafyası ki beraberler bunun bölünçüler yentarkasıyla ama genelde yapılan boğuşları tasın versine hassasın. Çe, mafyası ki toke bana kan diskonfor da anlamasın. Bu, çe bu sağ, yerek var ilk tek kataraz bölünçüleri meç uğaki vatasana duansın. Yeri simayen harsın dalı, yentarkasın sünniki marzun, polenki geliyakalışan, օրինականության հաստատման վերաբերյալ թեմաներով։ Շանթ Հարությունյանի հետ կապված ես երեկ նայեցի, որ Նիկոլ Փաշինյանի այդ հարցազրույցը, ես հիշում էի, ես Շանթի հետ անձամբ հանդիպել եմ դրանից հետո, ինքը խոսում էր հիմնականում Գովա Գասպարյանի մասին, բայց բանից պատմում է, ուրեմն Հունան Պողոսյանի վերաբերյալ նաև նույնպես ուրեմն ինֆորմացիա տրամադրել է սպանդարիքի մասով։ Այսինքն սա ինչի մասին է խոսքը, որ Հունան Պողոսյանների տիպի կամ տեսակի կադրային նշանակումների ձերս մնալու համար պետք է իրականացնել այդ ամսումային հարկարակարություն իրավական և քաղաքական գնահատական սամին։ Բայց կա նվազագույն մի սահման, որ մինչև դրա իրականացումը անկիրատել են այդ նշանակումները։ Եվ այստեղ իհարկե ես հասկանում եմ քննադատության տարբեր ոճերը և տեսա քննադատություններ, մի մասը մենք քննադատում ենք, որովհետև պատասխանատու ենք համարում իշխանությանը ժողովրդական բարեփոխումների հետևական իրականացման համար, չստերելու, հա, վստահությունը հանրության շրջանում չնվազեցնելու ուղղությամբ, որտեղ շատ կարևոր է հիմա այս անցումային այս փուլում հանրային վստահության պահպանումը և հանրային ոչ թե պոպուլիզմի մասին է խոսքը, ամենևին, օրենքի առջև հավասար պատասխանության սկզբունքը վերաբերում է ոչ միայն այսօրվա գործող իշխանության ներկայացումն, այլ նաև նախկինում քաղաքացիների դեմ հանցագործություն կատարած կամ նման բնակարանով կատարած անձանց պատասխանատվության սկզբունքի ապահովման մասին, և այս նշանակումը այն ցայտուն օրինակն է, որ ինչ չի կարելի անել։ Սա շատ կարևոր հանգամանք է, եւ կարծեմ Մարինա Պողոսյան մի քիչ ավելի կոնկրետ իր գործին է մասին կասի, որ մանդամասը կասի, եթե որպեսի այդ անձնական օրինակի ներկայացման կահաճակ վիճակից, հա, անհարմար առաջի վիճակից ձեզ պարի, ես ասեմ, որ իհարկե կա բնությունը հստակ օպերացիոն կրթական միջոցառումների իրականացման իրավապաշտպանի նկատմամբ, այն դեպքում, երբ որ թվաց է դատարանի որոշման մեկ այլ բան, իսկ իրականացման հրամանը որույն այլ բան։ Սա փաստ է, եւ դրա վերաբերյալ մենք ողողակա չեն վերցնաշում ներկայացրել, եթե իրական Հունան Պողոսյանը, այսինքն տեսեք, ինձ համար նույնիսկ, տեսեք, այն հիմնավորումը, որ քաղաքական տարածքից, ես հասկանում եմ քաղաքական, ըստ քաղաքական հայացքների տպրականության մասին, ոչ ինքը թույլ չի տա և չի համապետվի, որ այն ինչ որ եղել է Հայաստանի Հանրապետությունում, ըստ քաղաքական հայացքների հետապնդվել մարդիկ, հիմա տեղ ունենա, և դա կարևոր է, որ վարչապետը նշում է, բայց դա այդ այն ձևակերպն է, որ ամենից իրավիճի չէ Հունան Պողոսյանի նկատմամբ։ Մանան, որ ինքը դրա հավակնությունը չունի, սա մեկա, բայց քաղաքական հայացքների տակ չի կարող աշխատող արվել, դեր մասին են գիտենք, հանցագործություն, որ կատարվում են քաղաքացիների նկատմամբ։ Ուրեմն, հետևաբար մենք դիտարկում ենք Հունան Պողոսյանին որպես կասկածյալ արմավազը, հա, իրավական ձևակերպումներով, ամերության կառավարկածի այն սկզբունքով, որ բայց փաստերը, երբ փաստերի համար պետք է տրվեն իրավական գնահատականներ, որի նոր հիմա վրա, բայց երեք գիտեք ինչ ասեց։ Ասաց, այնպես մի արեք, որ ինքը չարելի չարանա նախին։ Սա արդեն իսկ հենց այս բանի արդեն պետք է ուղղակի հեռացնել։ Սա այսինքն մարդը դեռահարթանակը չչորացած նշանակման։ Հոխոխ ունի, հասկանում եք ինչի մասին եմ խոսքը, կամ ադեկվատը չնայած տերմին է մարուշ իր մասով օգտագործում, համարժեքության զգացումը, թե ինչ է տեղ ունենում և այդ արտահայտությունները մեկը մեկին չեն համապատասխանում։ Շնորհակալություն հարցյան, որ կարծում եմ գործընկերներս ամեն ինչ ասեն, այստեղ տրամաբանության մասին ընդհանրապես խոսք չի կարող լինի։ Եվ ես նույնիսկ չեմ ուզում քննարկեմ լավագույն նշանակումը, վատագույն նշանակումը, որովհետև
Ես իհարկե գնահատում եմ կոլեգաների իրավագիտակցությունը, որ չեն ուզում անմեղության կանխավարկած խախտեն, բայց Հունա Պողոսյանը հանցագործը և ես դա հայտարարում եմ, որովհետև ունեմ փաստեր, և այդ փաստերը ոչ միայն ինձ վերաբերվում, այն մենք չենք կարող մոռանալ, Շանթ Հարությունյանի մասին նշեցին, և պարոն Սանխուց ասեց հիմա լրագրողը, եթե հարցազրույց վերցնի Հունա Պողոսյանից, ինքը դիսկոմֆորտ կապրի, ինձ հետաքրքիր այս պարոն Նիկոլ Փաշինյանը, որը ինքն էր հաղորդում տվել Հունա Պողոսյանի վերաբերյալ Շանթին խոշտանգելու, ինքը հիմա որպես վարչապետ կոմֆորտը ապրում, թե դիսկոմֆորտ, ես դա չեմ կարող հասկանալ, որովհետև դա արձանագրված փաստ է Շանթ Հարությունյանի խոշտանգումը երկյակի կողմից, Վովանը, դա մեկ։ Գրիշա Դիրադյանին մենք չեն կարող մոռանալ Արարատում 2054 թվականին, երբ որ Հունա Պողոսյանն էր այնտեղ Արարատի մարզային ոստիկանության դերնիշում, և Գրիշա Դիրադյանի խոշտանգումները հասան Եվրադատարան։ Հիմա ուզում ես մի բան հասկանալ, մենք ինչքան պետք ունենանք Եվրադատարաններ Հունաների, Ռովաների պատճառով, և մենք այս հարկատունները ժուռնալիստների իրաց արածների կողերում ուտում, չմոռանանք նույն լրագրողներին։ Իդեպ նորից ինձ վարչապետի կոմֆորտ ապրելը շատ հետաքրքրում է, որտեղ վարչապետ ինքն ինքս լրագրող ա եղել, և վարչապետը տեսնելով, որ լրագրողի ձեռքից վերցնում են կամերա, և նույն Հունա Պողոսյանը ասում է գրած չիպը մաքուրը տանես մյուս օրը, հիմա, այսինքն, ինչ տա փոխվել, այսինքն այստեղ, թե ինչ նշանակումներ են եղել ոստիկանությանից, այն որ ոստիկանությունը հիմա է սաբոտաժանում, ես դրա մասին արդեն մոտ 2 ամիս արինում, չի աշխատում այդ համակարգը, ընդհանրապես։ Եվ ես այդ հայտարարությունը արում եմ, որտեղ այդ հայտարարությունը կարող եմ փաստել, ուղղակի սա ես քննարկման առարկա չի։ Դրա համար խոսել Հունա Պողոսյանի նշանակման մասին, ինձ համար դա անդրամաբանական է։ Ես այսօր առավոտյան կարդացի Արարատ Ռեզոյանի գրառումն, Գարիկ Աղաչյանի կարդացի, երբ որ ինքը ներառականության մասին էր խոսում, այո, պետք է բոլոր ցուցակությունները և երկրի կառավարումը լինի ներառական, բայց ոչ հանցագործներ ներառելու, բայց դեպքում գնանք Նուբարաշեն, Վարդաշեն, Աբովյան, Գորիս, և սկսենք այդտեղ հանցագործներն էլ ներառել տարբեր դաշինքների և ուսուցիչների մեջ։ Հունա Պողոսյանը տարիներով դեռ 91 թվականից մարդը այդ համակարգում աշխատում։ Եվ իդեպ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ, որ դուք հնարավորություն տվեցիք, որ մենք ստրկանույթներով այսօր կարողանանք Հունա Պողոսյանի դեմ բան ասել։ Այսինքն, ով է Հունա Պողոսյանը իր ապրած կյանքով և իր գործառույթներով, որ ինքն ասում, ես չեմ եղել, ինձ ասել են, արել են, ասում են ստրկին և կամ ռոբոտին, այսինքն մի մարդու, որ չունի սեփական մտածելակերպ և չի հասկանում պահի լրջությունը, այսինքն իրան ասել են ինքը արել է, ինքը ստրուկ չի, ստրկանույթները մենք են, նա ով որ կարողաց մենք ենք դա, հա՞, նա ով է, որ նա մեզ վիրավորի, գիտեք ինչի, որովհետև Հունա Պողոսյանը բազմաթիվ մարդկանց խոշտանգելով, միանգելը գնացել Մալացիայի շուկա, խնդրում եմ, կաշվի, ցիտրուսների ներկրման տեղը, և հարցել է Հունա Պողոսյանն ու եղբայրը բազմաթիվ մանր միջին առևտրականների ունեն զրկելով, ծեծելով ու վախացնելով, ո՞նց են հանել երկրից։ Ես մենք բազմաթիվ փաստեր ունենք, որ մարդիկ այլ երկրներից մեզ դիմում են, ասելով, որ մենք հույս ունեինք վերադառնալ, բայց հիմա նորից այդ վախը մտել է մեր մեջ։ Ինչ է սա նշանակում։ Եվ գիտեք ինչ, սա կարծում եմ, եթե մենք ունեինք գույք պարտքի դիմաց ծրագիր, որը կատարվեց և Հայաստանը վաճառվեց Ռուսաստանին որպես պարտքի դիմաց, հիմա ՀՀԿ-ին գույք մարզ պարտքի դիմաց են տալիս, հա՞, Սյունիքի մարզը տալիս են, որ ՀՀԿ-ն վարչապետի թերնածու չառաջարկի, չէ, պարոն Սախուց կներեք, կներեք, իսկ Հունա Պողոսյանը, ով շահերն է ներկայացրել, իհարկե ՀՀԿ-ն դա կուսակցություն չի եղել, դա էլ է մի խմբակցություն, որը հյուրացրել է իշխանությունը, և այսօր ասել կա ռասիզմ, ինչ ռասիզմի մասին է, բա մենք բոլորին սենց սիրենք հանդուրժը, փակեք քրեակատարողական հիմնարկները, բոլորին բերենք սիրենք,
Փայփայենք ու սկսենք հանդուրժել։ Ես ուզում եմ, որ բոլոր հանցագործները, որը կարել են հանցանքներ մի մարդու դեմ, մարդության դեմ, ամբողջ հայ ազգի դեմ, էլ ակտիվիստ երեխաների դեմ, այդ ինչի մենք մոռացել ենք այդ ջրցաններն ու ամեն ինչը, այո, մենք մեղավոր ենք, որովհետև Օսիպյանի նշանակելուց հետո երևի մենք ավելի խիստ պետք է քննադատենք, բայց մենք մտածեցինք, որ կատարողա, միտինգ ծրողա, լավ կատարողա եղել, այդ համակարգի աշխատողա, և որպեսի չլինի այդ ասած ռասիզմը, մարդը ոստիկանական համակարգի աշխատողը եղել, հնարավորություն ա տվել վարչապետը, որպեսի ինքը իրան դրսևորի, որպես ոստիկանապետ, մենք էլ նստենք նայ, բայց հարգելիներս, մենք այսօր ժամանակ չունենք նայ, թե Սյունիքի մարզը միապել ոնց կկործանվի, և մեր ասացները, և նրա հանցագործ էության մեկ այլ ապացույցը նաև, որ մտած չմտած, նա սկսեց սպառնալ, ի դեպ, շատ նման ձեռագրով, եթե դուք կարող եք զուգահեռ անցկացնել, ոնց որ Սերժ Սարգսյանը Մարիոտում վարչապետի հետ հանդիպման ժամանակ ասեց մարդի մեկը մոռացել էր, որի վերաբերյալ անձամբ ես հաղորդում եմ ձեր հանցագործության մասին, որ Սերժ Սարգսյանը դրանով և ինքնախոստովանական ցուցմունքը հաստատի, որ մարդի մեկին իր մատն էր խառը և մարդի մեկով սպառնում էր ժողովրդին, նույն բանը այսօր իր պապայի ձեռագիրը կրկնում է նույն Նունան Պողոսյանը, տեսնելով, որ նույնիսկ այդ մարզում իրան մարդիկ չեն ընդունում, ինքը մարզում արդեն մեկնում է ու ասում է, որ եթե հանգարվ վատ պայ, կեսի մարածը, սա այնքան նման է, այսինքն և ընդունում է, որ ինքը արել է այդ ամեն ինչը ճնշելու և պատրաստ է, սա Էվրասյան ադիվ-ադիվ նույն Մարիոյի խոսակցության հոգը տեսակնա։ Հարցեր կա, եթե հարցեր չկա։ Ինչ եք կարծում, նման նշանակումները, որոնք հասարակական բացասական մեծ վերաբերմունք եք առաջացնում, ինչ եք գերագնահատվում է հասարակության աջակցությունը նախաձեռնական շրջանում, թե որևէ այլ տրամաբանություն եք տեսնում այստեղ։ Մի հատ ես ուզում եմ պատասխանել շարքած, որ չի կարելի միշտ ծանրությունն ու բեռը թողնել հասարակության վրա։ Ի վերջո, մենք և ես երիտասարդները, որոնք և արեցին հեղափոխությունը, ծնվել են ապրելու համար, ոչ թե անընդհատ քաղաքական կատակերիզմներով փողոց դուրս գալու, փողոց փակելու, չի կարելի հասարակության վրա այս բեռը թողնել։ Մենք մեր վստահության քվենտվել ենք վարչապետին, որպեսզի նա կառավարի այն երկիրը, որի տերը մենք ենք, և ինքը մեր վստահության քվել ունենալով, ինքը մեզ չհարցրեց ժողովրդին, և չեմ ասում ամեն նշանակման ժամանակ պետք է պլեբեսցիտ անցկացնել, ոչ, բայց տեսնելով, թե ինչ աղմուկ է բարձրացել, էլ նույն համացանցում, որ շնորհի պետք է հեղափոխությունը, նա պետք է մի պահ կաններ, նոր հասկանար, արդյոք ես նշանակումը ճիշտ է, թե ոչ, և այսօր հույսը դնել, որ հետո էլ երեխաները ժողովուրդը դուրս կգա, ես կարծում եմ, ոչ սխալա, ժողովուրդը պետք է ապրի։ Ուրեմն, ժողովրդի վրա ծանրության բացի ինչ խոսքը, ժողովրդը միշտ է պատասխանատու պետք է հասարակությունը և ինքը իր պահանջները պետք է ներկայացնի ցանկացած իշխանության, և մենք չենք հրաժարվելու մեր պահանջները ներկայացնելուց, այլ ասել, որ հասնենք այդ աշճանաբարի վիճակին, որ իրապես նույնիսկ առանցին այսպիսի նշանակումներով պետք է պատասխանատությունը գրի։ Ներողության դասիպանը, թե հեղափոխությունը եղել է, եղ մենք հասել եղ նյան, որ շորում է։ Հեղափոխություն չի ավարտվել, հեղափոխությունը պրոցեսը մեջ է, և հեղափոխությունը իր ինստիտությունը լավարտին կհասնի ազգային ժողովի արտահայտ ընտրություններից հետո, այսինքն դիվրոնտրությունների տեղի կունան, երբ որ ամբողջական իշխանությունը կձևավորվի, հա, նոր, և պատասխանատվություն կստանձ, որտեղ երեկ ես ասեք, թե երեկ չեմ միսօր նամակ էի գրում, ասեմ, ինչ-որ նախարարի, երկրով պետ չանցած, պաշնակատար էր, որտեղ նախարարը հերացնել, երկրով պետ չանցած, մեկ է նանդրալ է սահրամանագիրը, նոր նախարարը նշանակելու մասին, ապեն թուղթը դեռ չուղարկած, ասեմ, փոխեք, որտեղ ապեն ոչ թե պաշնակատար կա, այլ նախարար կա, հա, այսինքն ես իրավիճակում իրապես փոփոխությունները տեսնենք, որ ամենօրյա է, և դրա համար հեղափոխությունը ասել, որ ավարտել, ոչ, հեղափոխությունը պետք է ընդհանա
Եվ ապահովի հանրապետական կուսակցության և նրան աջակցող ուժերի վերջնական մակրազարկումը նաև ներկայացական բանից։ Այստեղ ես համաձայն չէ, որ ՀՀԿ-ին պետք է որից է բան տրվի։ ՀՀԿ-ն Հայաստանի Հանրապետական կուսակցությունը առնվազն 20 տարի որպես կառավարած կուսակցություն և նա հետ համագործակցած ուժերը պետք է պատասխանատվություն կրեն Հայաստանի Հանրապետության իշխանությունը զարթելու, Հայաստանի Հանրապետության և քաղաքացիների դեմ կատարած ցանցագործների համար։ Եվ այն նկատին է, մոտեցումը, որ դեպնոյցին կրտեն ունապողոսանը քաղաքական գործիք չի էր ու չկա, ինք էր էր քաղաքական իշխանության գործիքը, հա, ավետ շատ եսպես անվանում։ Դրա համար թե ինչ է, բայց որ կարող են ներբերավել, գիտեք, նացիստական Գերմանիայի այլ մոլորակներից կաման երկրներից, դրանք այն գերմանացիներ, որոնք հայտիկներ էին ասում, հա, ասենք թե մեծ մասը, և նացիստական կուսակցության շարքային անդամ, եթե կլինեն ինչ-որ մարդիկ, որոնք նման տիպի մարդիկ, ասենք թե գործունության բանը, որոնք ԿՀԿ-ում, դե ասենք չեմ կարծում, չէ, ասենք Աշոտյանը կամ Ավագյանը կամ բանը, չէ, իհարկե բնականաբար այն խնդիրը, որ մենք առաջադրում ենք, որ պետք է ՀՀԿ-ն որպես քաղաքական ուժ պատասխանատվություն կրի իշխանության զարթելու, իշխանությունը օգտագործելու անձնական նպատակների համար, ընդդեմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների և պետության, դրա համար պետք է անպայման այդ դատավարությունը և այդ պատասխանատվությունը լինի։ Եվ այդտեղ կարգավորում ներկայացուցիչները, որոնք որոշումների կայացմանը ոչ միայն մասնակցել այդ աջակցել, նաև պատասխանատվություն պետք է կրեն այդ քաղաքականության համար, հասկանալ ոչ է։ Եվ այդ տրամաբանության մեջ, եթե որևից է մեկը կհայտնեն ցուցակում, դա պատասխանություն կգրի հենց անձամբ իմ քայլը կամ պայմանագիր կուսակցի, և այսա արվում, մենք չենք ընկանում, որ պետք է մենք ասենք, գիտեք, ձեզ վստահ են, գնացեք ինչ ուզում եք կարել, ոչ, մենք ասենք, հասարակության խնդիրն է հենց անդար ահազանգել, պահանջել, բողոքել, բողոքարկել, հա, ներպահանջ ուրեմ, ներկայացեն ուրեմ գնահատականները, շտկելու և ուղելու համար։ Ես ես ասեմ, որ նախով ժամանակ ընթացքում էր, եթե իշխանություն ականջարողներ, նախովություն չէր լինի դեպ ասեմ, հա։ Եվ եթե հիմա իշխանություն ականջարողներ էի իրակե, կգնա այդ ճանապարհով, բայց այլևս, որ Հայաստանում ես վստահ եմ, որ ավտոիտար կառավարման ոճը չի լինելու, ինչեր որ որտեղ մենք ունենք իրապես բոլորը այդ դրույթի քաղաքականը անձրադնացյունիքի մարզը դեղ ավտոիտարը Հայաստանի մեջ չի մտնում։ Մարդկացման չխոսա։ Մենք էլ ասում ենք, դու ձայնը դա չես իրանք չունես ձեր ասելով։ Հիմա այսօր խոսացել, հա։ Ձեր այսօր առավոտը նոր ասացի։ Վերանդը ես նույնս եմ կրկնում, այն, որ պետք է եզրակացություն առնի իշխանությունը և Հունապողոսյանը պետք է պաշտոնակարգի, դա միանշանը։ Սա պահանջ է։ Միջև ես դատավոր չեմ, ես ասում եմ պահանջը, հանդային պահանջը, որտեղ մարդը, որը ակտորնհայտորը և ուղակորեն ներգրաված էր մարդու իրանքների խախտման մեջ, և դրանց ուղղությամբ դեռևս քննություն չի գնացել, ինքը չպետք է, դրանցով նշանակում այսպես, ոստիկանությունը, որ ներառվում է կամ տաստացնում է ինչ-որ բռնության մեջ, նրա պաշտոնական դիազորություն պետք է դադարեցնի, ինչ-որ քննության իրականացնում։ Նույնը նմանապես մարդիկ, որոնք ներգրաված են եղել և հաստատված է դա մարդկանց դեմուղված հանցագործությունների, բռնարարքների մեջ, նրանց չպետք է ներգրավել, այլ ներառականությունը նրանց չի կարող վերաբերվել ընդհանրապես։ Հասկանալի է, սա պետք է գիծերնի։ Եվ սա է մեր պահանջը, և սա է մեր մոտեցումը, միջև իրավական, վերջնական, գնահատականի հաստատավորումը։ Բանավոր չի, սա դա հրապարակային է։ Հասկանալի է,
իրականական ձևակերպել եք մեր կարծիքը, սակայն գործնական որևէ հետևանքական կարելու ճանապարհներն են։ Բ քանի՞ է ուրախնկալում իշխանություններից։ Այսինքն նկատի ունեմ հասարակությունից ակնկալվում է դարձյալ բողոքի ձայնը բարձրացնել։ Շարունակել բողոքի ձայնը պահանջները մինչև կոնկրետ խնդիրը լուծվելը։ Սոցցանցերում ակտիվացնել։ Ոչ միայն սոցցանցերում։ Ինչպես գործընթացը։ Ձուք ջան, հիմա ասեմ ինչ գործ։ Պիկետներով, փոզ երթերով, իգնորանելով, նամակներ ուղարկելով, չայտարարություններ տարածելով, փողով ուղարկելով, հիմա Եթե առասարակ ամենա ինձ համար ամենավիրավոր արտահայտությունը, որ արեց Նիկոլ Փաշինյանը, դա հիշում եք, բառած չեմ կարող ներմուծել, բայց ասեցի հիշում եք, որ Օսիպյանը նշանակեցին, անհանգստություն եղավ, դժգոհություն եղավ, հանդարտվել գնաց։ Գիտեք ինչ, տենց չի կարելի, այսինքն մենք ինչ էինք, մենք փորձադաշտ էինք, մենք Պավլովի շներ էինք, ինչ որ փորձարկեցինք մեր վրա, անցավ գնաց, տենց չի կարելի։ Ես խոստանում եմ վարչապետին, որ Հունան Պողոսյանի վերաբերյալ ես ամեն օր իմ ամեն հարցազրույցից առաջ ասել եմ, որ Հունան Պողոսյան կա պատասխանության հեռացել աշխատանքից և պատասխանության ներկայացրել։ Իմ կողմից էլ ասեք էլի, և պետք է նա պատասխան տվել է Շանթ Հարությունյանի ձեզելու համար, Գրիշա Հիրաբյանին խոշտանգելու երբ որ իր մարզում խոշտանգել էր, տվել է պատասխանատվություն, լրագրողներին համար տվել է պատասխանատվություն, տոտար սիրո ու հանդուրժողականության մտնոլորտի մեջ, երբ որ մենք իրանք սիրում ենք, սիրում ենք, իրանք ֆիզիկապես են ոնցորում ես սիրում բոլորը, մենք մենք հարցրել է պարունամ Պողոսյան, քեզ ո՞ տվեց եք, բայց կորուցիա հետ սկսել են պայքարը, թե պրծել է պայքարը, չի գիտեմ, միգուցե պրծել այդ պայքարը, ես տեղյակ չեմ, բայց նա դիտե 19 անգամ, այդ մենք գնում ենք տաքսիստին ենք բերում, չգիտեմ ընդեղ հարչին ուծողին, որ 417 դրամում հարչին ուծել, բայց մենք նում ենք ապօրինի հարստացման մասին օրենք ենք ընդունել, բայց ինչի՞ մայր հարցը լրել է, ուրա ԱԱԾ-ն, ուրա ԱԱԾ-ն, որը ԱԱԾ-ն հետը գնում է ընդեղ, ուրա ԱԱԾ-ն, թե ընդեղ ինչ-որ հիմնանային կապեր կար, մի վարկյան, ես շատ ինֆորմացիա ունեմ, այդ ինչ ա կատարում, վարչապետը հետ չի կարդում, չի կարդում ընդհանրապես, հետքում ակնհայտորեն դերածավոր, Հունան Պողոսյանը ունի իր աշխատավարձը գերազանցով 19 անգամ է, եթել է ինչ-որ գրածան, ես չուր է դի բալասարանը, ամեն ինչ գիտե ինչ ունի Հունանը, բա այդ հիմա եթե Հունան Պողոսյանը, դրա համար է, այսինքն Հունան Պողոսյանը բազմաշեր հանցավորդա, բազմաշեր, եթե նա դրա համար ես որ պատասխանատություն չկրի, դետո փորձի ԱԱԾ-ը, որը մի մեկի վերաբերա, քրեական գործ արուցի, ասի, որ այս մարդը այսքան փողոն է ապօրինի, սա կլինի խտրական և սա կլինի ռասիզմը, ռասիզմ, որովհետև չի կարելի մեկի վրա, ինչո՞ւ է մանդրից տարբերվում, չատով, չատով, նա իրա խոշտանգել, սա իրա խոշտանգել, նա իրա գողացել, սա իրա գողացել, նա անգրագիտորը նա թալանել, սա մի քիչ գրագիտ անգրագիտ չինում, ես էլ աշատ կարևոր հանգամանքը, այս նշանակման ողջ անդրամաբանությունը, ասենք ես անհամաժեքությունը, որ եթե Օսիպյանի դեպքում հաստատվեց կամ ներկայացրեց հիմնավորումը, որ կոռուպցիոն շրխանների մեխանիզմների մեջ չկա, ապա Հունան Պողոսյանի դեպքում այդ կոռուպցիոն մեխանիզմների շրխանների մասին չի խոսքը։ Տարբերակված մոտեցման մասին ախոսքը, հա, ենթադրենք լավ, մենք հասկանում ենք, որ կոռուպցիոն շրխանների մեջ չի եղել, բայց ինչի հետ ինչ սկզբում ինչ էլ սպեցիալի արվի, իդեպ երկրությունը իրավապահ մարմնի ներկայացրել են, չէ վերջնաշուկ, ճիշտ այս անգամ քաղաքացիական պաշտոնի նշանակում, այսինքն այստեղ եկող ամենախոցերի և անընդունելին տարբերակված մոտեցումների արտահայտություն մանրամտեն պարական, և որ նշվեց ուտերին նշվում, որ Հունան Պողոսյանի եկամուտների և իր հետ կապակցված անձանցակությունների ունեցվածքի վերաբերյալ թվերը, ապրում հայտ է պաստա, մյուս բնարդների հետ կապած փաստերի հետ համարացա, որ չէ կարող դա, ասենք թե աշխատավարձի կամ օրինական եկամուտների շրջանակում ապահովված ունի, այսինքն հիմնավոր կասկածել առավել քան կոռուպցիոն մեխանիզմների մեջ ներգրաված ունելու, կոռուպցիոն եկամուտների ունելու մեջ, ակնհայտորեն այդ հայտարարելում առկա է։ Եվ այս պարագայում ևս նշանակում է, կամ այս պարագան հարցերը նշանակում է, ընդհանրապես որևէ տրամաբանության մեջ չի տեղավորվում։
Ես բան Նույնիսկ դեր, բայց քնքիրը, քնքիրը։ Իհարկե սապետքա եւ ասում են որ Գունա Պողոսյանը նոր Հայաստանի տրամաբանությունը ելնելով հենց ինքը պետք է հրաժարական տա առնվազն, եթե ինքը հավատում է հանդես գալ որպես նոր Հայաստանի աչակիցը, տրամաբանությունը նշում է որ քանի որ ինքը իր այդ փաստական հանգամանքներով չի համապատասխանում ակնկալիքներին, շատ տարօրինակ է առնվազն անձնական պատասխանատվության տեսակից, եթե դա շարունակվում դեռևս գոյություն են անդիրապարակայում, հենց մի անգամ հրաժարականի դիմտ ասի կների, քանի որ հանգությունը ինձ չի ընդունում, ոչ թե չի ընդունում, չգիտեմ, սիրուն աշխ, ոչ սիրուն աշխերի կամ ոչ սիրուն դեպքի, այլ կոնկրետ փաստական հանգամանքի, ինքը հրաժարական տա։ Բայց մյուս կողմից էլ կարծում եմ, որ պատասխանատվության հաջորդ փուլը հենց իշխանությունը, որ պետք է անպայման ուրեմն կառավարությունը դեպուս ինքը այս պահին լիազորությունը ապաշխարելու ժամանակով լիազորությունը կատարում են, այն օրին նրանք իրենց կառավարման ֆունկցիաները կատարում են և պետք է անպայման այդ որոշումը կողեն։ Սա միանշանակ է։ Սա ամենաանհաջող մեղմ ասած որոշումն է։ Եվ ինչի համար, որովհետև մենք պետք է երաշխիք ունենանք, որ նման նշանակումներ չեն լինելու։ Բայց քանի դեռ այդ արդարադատություն, ասած այդ անկախական իրավական գնահատական տալը, եթե մենք պետք է վստահ լինենք և երաշխիքներ ունենանք, որ իրապես նման նշանակումները, դա չպետք է շարունակական դրույթ ունենան, որովհետև նույնիսկ պետք հեղափոխության, թավշյա հեղափոխության տրամաբանությունը չպետք է աղճատվի նման նշանակումներ։ Մեջ մերցիք նաև այնատնոզյանին, որ հանդապետական է, պետք է ներդիրավել հկոյիցությանը, պետաքի այս կերպ զանցահարներ ժողովակի արդիքը, ինչի հետևակ պարգանել, մակ եմ էր ժողովակի արդիքը։ Ես չպետք է սանդղակը, հասկանիք մենք չենք կարա ամբողջին բանը։ Գիտեք, այն քիչ առաջկայով բանը ասես, դրպոցի տրվեն է, որոնց Դանիել Հովհաննիսյանը արձանագրել էր, որոնք ասենք ներգրաված էին եղել։ Հիմա Սարին պետք է մենք ըստ էության նաև, որ փաստորեն քրեական հիմնարկելու բանկով անձանց համար համաներում ստանալու համար բավականի երկար պրոցես է, 5 ամիս կրիվ պատերազմ, պաշտպանական անձանց հետ անձնական իրավիճ նեղանալու աստիճանի հասնող հարաբերություններ, մի ենթակառուցում, բայց մենք էլ ասում որ Նիկոլ Փաշինյանը մի անձնյա որոշել է, որ մի ամբողջ հանցավոր համակարգի ներկայացուցիչների գոնեզեք այս պահին առանձին անձանց ինքը ներմաշնոր է, շատ ներեգություն, շատ ներեգություն այդ հանցագործներ, որ իրականացրեն այդ անձին, իրանք իմ նկատմամբ են նաև իրականացրել, իրանք ժողովրդի նկատմամբ են ասել, իրանք չունի վարչապետը միանձնյա որոշի, որ սրանից հետո Գունա Պողոսյանը պատասխանության չի ենթարկելու, այո նա հայտարարեց, որ եթե պարզվի, որ նրան կարել են հանցագործ, ով պիտի պարզի, ՀԿՑ պիտի պարզի, ՀԿՑ Շանթարությունյանը վերաբերյալ բնության գործը լսել է, լավագույն տարբերակ ինչով դարավարվել է, որ Շանթարությունը դրածից պարժի չի նշանակի սուտմատություն հայտնելու համար, կամ Նիկոլ Փաշինյանը չի ենթարկվում սուտմատության հանցագործում ենթարկվելու համար, ինչի մասին է խոսքը, այն պահից, երբ որ այսինքն միանձնյա չեն նվեր շպրտվի ժողովի անունից բաներ, իմունիտետներ չեն շպրտվի ու չեն բաժանվի, այդ պահից մենք կարող ենք ասել, որ նորմալ իրավիճակը հարստանում է։ Մինչև այդ պահը շատ ներողություն, ես գտնում եմ, որ միանձնյա որևէ մեկ իրավունք չունի որոշում ներկայացնելու, այս տիպի այս կարևորություն ունեցող որոշումները միանձնյա իրավունք չունի, անգամ չգիտեմ, գիսաստվածային վիճակում գտնվող Նիկոլ Փաշինյանը և որևէ մեկը։ Չէ, գիսաստվածային հասարակության համար, իմ կարծիքով որևէ մեկը գիսաստվածային կամ աստվածային չի կարող ունել, կողքեր չպետք է ստեղծել և ամեն անձ ենթակա է քննադատության և ենթակա է վերահսկողության իր կատարած որոշումների կամ գործողությունների համար։ Սա միանշանակ է և միանշանակ է, որ Գունա Պողոսյանը պետք է ազատվի պաշտոնից, սա էլ է միանշանակ, հա՞։ Ուշադրության բերանվածությունը, բայց կան տնտեսական բլոկում նախկինում եղել են կոռուպցիա։ Չէ, նախկինում եղել են իշխանության նշան մաս, եվ մենք չգիտենք, թե նրանք
ինչքանով է ներգրավածել այդ որոշումը։ Իհարկե, ինչպես պետք է հասարակությունը արդենս այդ հաստի հետ առնչվա, այսինքն բան մարդի կամ նշանակում է այդ վերահսկողությունը հասարակության կամ քաղաք հասարակության դիտեք, այսեղ մյուս հենց ձեր հարցի մեջ կա պատասխանը, որ ես որպես հասարակություն հնարավոր է, որ ամեն մի կոնկրետ անձի նախնին պաշտպանության ձեռքը չունենամ այդ տվյալները, բայց դու չպետք է այնպիսի նշանակում անես, որ նվազես իր վստահությունը քո հնարավոր այլ քայլերի նկատմամբ, հարց հասկանալի չէ, այսինքն եթե վստահությունը ամենից կարևոր բանն է, եթե այս պահին ես որոշ տվյալներ չունեմ կամ որոշ տեղեկություններ չունեմ եւ որոշ հասարակական չեմ տալիս, եւ հետո հետևում եմ բնականաբար գործողություններին եւ կամ բացահայտում ինչ-որ բան, դա պետք է ունենա հետևանք։ Հասկանալի է, այսինքն խնդիրը ոչ թե որ մենք հիմա բոլորին նվեն գինի տակ անցկացնենք ու նայենք թե ով ինչ բան ունի, անցյալ եւ այլն այլն, ով որ կա թե նրան գինի տակով անցակացած, նրանց պետք է հրաժարվել վստահ լինելու համար կամ վստահությունը պահպանելու համար, որ հետագա նշանակումները չեն լինելու կամ նույն բնույթը չեն կերելու։ Բայց եթե մենք այդ ռենտգենը ժամանակ ընթացում աշխատի ինչ որ փողոսի վրա կամ կիրակոսի վրա, մեզ համար պահանջը կամ ակնկալի հետևը, դա պետք է ունենա հետևանք, ունենա ազդեցություն եւ դրանից պետք է հրաժարվել։ Այսինքն, դուք հասկանեք, որ եթե միանգամայնակ ասեմ, Լոնդոնի ոստիկանապետը հրաժարական է տալիս այն բանի համար, որ իր ենթականներից որևէ մեկը առանց օրենքի, առանց դատարանի որոշման գաղտնատեսաձայնագրել է ինչ-որ պաշտոնակ առանձին։ Ինչո՞ւ փաստը, որ արդեն ազատագրվել է, հանգեցնում է ոստիկանապետը ինքը ոչ թե ինքնատեսաձայնագրել, ի՞նչ հասկացել։ Այսինքն ինքը ոչ թե ոստիկանապետն է հրահանգտվել, ինքը չի տեղյակ եղել, բայց ինքը պատասխանատու է եղել, որ իր համակարգում կատարվել է ապօրինի գործողություն, որի համար է մարդը իհարկե պատասխանատվության ենթարկելու պրոցեսի մեջ է, բայց ինքը որպես պաշտոնատար անձ, որը պատասխանատու է իր համակարգի գործունեության համար, հրաժարական է տալիս, որ չի համապատասխանում, այսինքն մեր ամբողջ ակնկալիքը, պահանջը հենց նման գործելակերպի, նման մոտեցումների, նման նաև հաշվի առնելու, հա, ոչ թե հաշվի առնելու այն մասը, որ լայն են անում հաշվի առնում, չէ, նման գործելակերպի ամրապնդման մեջ է, եւ մեր իսկ այս նշանակումը միանշանակ նույնիսկ դեռ չի կարող հանդիսանալ վստահության շրջանակներում տեղավորվող, հա, ընդհանրապես ինքը խորապես անընդունելի է մեր նշված քիչ-ավաճ ակնկալիքների տեսակետից։ Եվ կարծում եմ նույնիսկ դեռ շատ շուտ կամ նման Պողոսյանը պետք է դիմում դեր դուրս գա, եւ դա իր դուրս է, իհարկե կարող է մեր մասն իր նկատմամբ պետական պատասխանատվությունը չդիմեմ, բայց չնայած չպետք է դա ազնվել, որ դու գեզնա չի դա դիմում։ Միլո պետա դեր մայստը ձեզ սա դես չխանգարեցի, խոսքը վերաբերում է, բայց որ պետք է կառավարությունը հետ դուրսին անի միանշանակ։ Եվ ամբողջովին մեր ծառայակնարկումը քաղաքական չերթանքներ կարող են դինանալ նման նշանակումները, այնպեսի իրավիճակում, իսկ նախաձեռնական այս իրավիճակում եւ ինչ կարող է ակնկալել այս մեծամասնությունը ենթադրող ուժը քաղաքական պայմանագիրը որտեղական ինքնությունների առաջ։ Շատ դժգար է հասկանալ, թե ինչ կլինի։ Իրականում հասարակության մեջ զանգված սատարում է եւ չի, գիտեք, մեծ մասը չի պատկերացնում եւ չի էլ ուզում պատկերացնել, թե ինչ ասել է Ունան Պողոսյանի նշանակում կամ Ունանա Պողոսյանա դիվերի նշանակում, որոնց է պաշտոնում, ինձ համար դա իրական չի, իրանք ապրում են իսկապես որոշակի ինչ-որ տեղ զգացմունքային բանի մեջ են ապրում, լավ չեն պատկերացնում, թե ինչա դա նշանակում։ Դա նշանակում որոշակի առնող նախորդ անցավոր ռեժիմի վերադարձ։ Եվ դիտակից մարդկանց մոտ սա կարող է վանելու աստիճանի, ինչ-որ հա հեռանալու աստիճանի գեղեցիկ ու կարևոր իդեայից հեռանալու շանս է, շատ բարդ է։ Ես ազնվորեն ասեմ, ես ինքս անձամբ հիմա վերել եմ օֆիսում, վերել եմ պահում եմ իմ, ինչպես դրաս ասում, միտինգի շորերը վերել եմ պահել, որտեղ ես ինքս պատրաստ եմ, ես հասկանում եմ, որ այո, ես նշանակում եմ ուղղակի ապտակ է, ինձ համար անձնական ապտակ է, բայց ես պատրաստ եմ դուրս գալ ու Պողոս պայքարելու, բայց միայն այն պայմանով, որ սխալները շփվեն։ Ոչ մեկ անսխալ չի, ոչ մեկ։
ես չգիտեմ ինչ պայմանավորվածություն են ձեռք բերել, ապա ինձ ասեմ, ինձ մեջ մի տեսակ արդեն այնպեսա կասկածի ցեցն է անգի, ես սկսում եմ մտածել, լավ, այդ ինչ են արել, այդ տղուն բախացրել են, այդ տղուն չգիտեմ ինչ են արել, իգո Փաշինյանին բախացրել են, շատը գրել, լավ, ինչ են արել, դու որը կսես Ես ուրեմն որպեսզի բոլորը հասկանան, մեր այս ողոքի ձայնը, մեր այս դժգոհությունը, մեր այս անհանգստությունը բնավ չի նշանակում, որ մենք սենց ասում ենք վերջ փրկացում, գնում ենք, չէ, ես իմ շորերը ազնվոր են ասեմ հայտարարու այդ հայտարարու բայց պետք է հաջորդ քայլերը պետք է լինեն տարամաբանական, պետք է լինեն բարոյական, որովհետև այսօր մարտեցող ոստիկանի վեր նշանակի այդքան դժուժած մարսը մարսը նշանակում է ուղղակի ստորացնել նորից ստորացնել սյունիքները։ Ինձ համար դա ընդունելի է։ Խոսք եմ տալի ամեն հարցազրույցից առաջ անպայման ասել, որ նա հողոսանը պետք է հեռանա եւ նա ասում դա պատասխանության դեպքում։ Հա, հաճախ էս քիվարը չէ թե որքան։ Եվ հետո եւ այո, եւ առաջ։ Գիտեք, իհարկե շատ առաջ երկու պատասխանություն կրում են նրանք, ովքեր որ նշանակում են։ Եվ քաղաքական պատասխանատվությունը դա հետևանքները։ Ես ընդհանրապես որոշեցի քաղաքական նախասիրություն չունեմ, որ ես կուսակցեմ, բացի այն կուսակցությունների, որոնք պատասխանատու են որպես իշխանություն իրականացած, ցանց իշխանություն իրականացած ստարույց մարդու իրավունքների խախտումների հետ կապացան եւ անխտիր որքեր բոլորը իրենց իրավական դենատականները ստացան։ Եվ այս անցումային ժամանակահատվածում, որը ինչքան շուտ ավարտվեն, քան լավ, ես ինքս խթեմ առաջիկա ազգագրողի ընդունությունը, որպեսզի իրապես մենք մտնենք այն բնականոն բունը, որը կոչվում է արդեն աշխատան, ուրեմն դատական համակարգի բարեփոխում, որը շատ մեզ համար կարևոր է, իրավական համակարգի բարեփոխում, բայց այս անցումային ժամանակահատվածում իրապես պետք է ոչ ամեն ինչ հույսը չդնել, որ ժողովուրդը ՀՀԿ-ի դեմ լինելով կամ ՀՀԿ-ի եւ այսինքն նախին ավտորիտար իշխանության կրողների հերացնելով հանդերց հա, պետք է ինդուլգենցիա տա, ասենք թե հնարավոր սխալները սրբագրելու կամ բան, հա, սա շատ կարևոր այդ հարաբերական սահմանն է կամ այդ նուրբ սահմանը, որը չի կարելի հասնել, սա մեկ։ Երկրորդը իհարկե ես նույնիսկ կարծում եմ, որ շատերը ամեն մեկը իր քաղաքական դաշտի մասին ախոսքի քննադատական խոսքը ասում է ելնելով իր քաղաքական շահերից։ Մենք որևէսի քաղաքական շահ չենք հետապնդում, մենք հետապնդում ենք եւ դեպ ասեմ ոչ միայն սոցիալիստների մասին, այլ բոլորի մասին ախոսքի շտապություն։ Եթե հա, ես բանը մոդել իրապես Սյունիքում երկար ժամանակ ավտորիտար կառավարման ամենածանր տարածքներ է դեր, հա, հիշեն 70-80% այդ ընդունությունների թվերը բավական նվաստացուցիչ է ցանկացած լավի համար դա այն բարբարի նոր։ Եվ այստեղ մարդը, որը հոխորտում է իր նախկին մասնագիտության ձայնը կամ տերը արտանցնելու կամ արտանալու բարեգային ամենևին տրամաբանորեն չի համապատասխանում հենց այդ իրավիճակին, հա, որը առանձնանեն կոնսեպտ դժվարս է կապուտը ցեցված է, հա, ցեց խփում է զերի տարբերակով, այսինքն սա կարծում եմ ամենաանհաջող, ամենաանթույլատրելի նշանակումն է եւ թե ինչքանով կազդի այս ընտրական process-երի վրա, թե հնարավոր չէ նաեւ օգտագործվող որպես փաստ, չգիտեմ, նույնպես, բայց միանշանակ է, որ օր առաջ, եթե սա չգիտեմ քանի անգամ ասեմ, ընդդեմ ինքը պետք է ծերացվի այդ աշխատանքից։ Սա միանշանակ։ Եվ անկան այս օրը ընդդուսներում հաղթելու կամ չհաղթելու, քանին հեսա որ դա նվազագույն թույլատրելի սահմանից թույլատրելի է, սա մենք արդեն նվազել ավելի ցածր քայլ եք ատում, այսինքն եթե մենք խոսում ենք մարդկանցի նվազագույն չափանիշների մասին, հա, սա նվազագույն չափանիշների խախտում է, սա միանշանակ է, սա անթույլատրելի է, որովհետև ինքը շատ վատ ուղերձ է, շատ վատ ուղերձ է եւ շատ նոցիպերտնում ոչ տեղի, որ ճիշտ ժամանակին, ոչ էլ ընդհանրապես անթույլատրելի ուրեմն նշանակում է, սա է հիմնական ուրեմն խնդիրը, որը կարծում եմ պետք է
օր առաջ, ժամ առաջ, րոպե առաջ, ուրեմն հաշի առնեմ եւ քայլ կատարի։ Հայտարար, բարձրագույն նշանակումներ, շնորհակալություն, հանդիպում։